Divanagitakan zorkhe tarber chakatnerov kriv tvogh martiknerov nishanakvats pahin mek martupes sharkhe kanknel. Aha nranq voronk pashtpanum en yer petke hartsakvum. Ինչպես ասում են հանուն հայրենիքի։ Դեսպաններ, հյուպատոսներ, միջազգային կառույցներում Հայաստանի ներկայացուցիչներ։ Ու թեև այսօր դիվանագետի օրն է, բայց նույնիսկ տոնորով Գերագույն գլխավոր հրամանատարի հիշեցումն են լսում։ Իրենց կյանքն արտոնյալ չէ, ինչպես թվում է։ Ծառայությունն է պատասխանատու դիրքերում։ Տարին 12 ամիս պիտի քննարկեն, բանակցեն, լեզու գտնեն։ Ձեռնարկող գործողությունների տրամաբանությունն անհրաժեշտ է հետևողականորեն ներկայացնել հանրությանը։ Առանց երկնչելու հնարավոր քննադատություններից ձեր խոսքը, ձեր ուղերձը պետք է լինի վստահ, պետք է լինի հասկանալի եւ ձեր վստահ խոսքը վստահություն կներշնչի նաեւ հանրությանը։ Ու միանգամից գործի գլխավոր պլանը սկզբունքային կետերով նախագահ Սարգսյանը հենց այստեղ էլ գծեց բոլոր մայրցամաքներով ու մարտահրավերներով։ Միջակայքում դեսպաններից մեկը ձախողի պատասխանատվությունը կընկնի բոլոր ուղղությունների ղեկավարողների վրա, համատեղ գործեն, հաղթանակն ապահոված կլինի։ Ձեր առաքելությունն է արժանավալ կերպով աշխարհին ներկայացնել Հայաստանը որպես երկխոսության համար բաց, խաղաղասեր եւ ժողովրդավար երկիր։ Կենտրոնում հոց գծով Ղարաբաղյան հակամարտությունն է ու Հայաստանի դեմ ուղված Ադրբեջանի նախաձեռնությունները։ Բաքուն ամենաբարձր մակարդակով պատերազմի մասին է խոսում, հայկական կողմն էլ կրկնում զգուշացումը։ Եթե Ադրբեջանը շարունակի նույն ոգով եւ իրավիճակը հասցնի պատերազմականի, ապա Արցախի ժողովրդի անվտանգությունը ապահովելու համար մենք մեկ վայրկյան անգամ կանգ չենք առնի կիրառել մեր զինանոցում եղած բոլոր հնարավորությունները։ Դիվանագիտական քարտեզի վրա 2018 է գրվում կողքը ֆրանկոֆոնիայի գագաթնաժողով եւ նոր ուղություններ։ Դա կլինի 25 տարվա ամենաներկայացուցչական միջոցառումներից մեկը, որ կանցկացվի Հայաստանում։ Նշանակետում հայտնվում են երկրներ, որտեղ ներկայացված չենք։ Դա հենց նախաձեռնողական դիվանագիտության արդյունք է։ Մեր նկատմամբ 8 տասնյակից ավելի պետությունների վստահության եւ համերաշխության դրսեւորում։ Քարտեզի էպիկենտրոնում Հայաստանի քաղաքացին է, անձնագրումի զուր չէ, որ գրվում է, հովանավորը Հայաստանի Հանրապետությունն է։ Հայաստանի շենացմանը պետք է ուղված լինի մեր բոլորի ջանքերը, շատ պարզ պատճառով, որովհետև Հայաստանը մեր հայրենիքն է, մենք այլ հայրենիք չունենք եւ այս հայրենիքն են ժառանգելու մեր ապագա սերունդները։ Նախագահը շեշտում է, արտասահմանում մեր քաղաքացին պիտի զգա, հովանավոր պետությունը իր թիկունքին է։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։